հատ գրողների ֆունկցիան այն է, որ ներկայացնեն երեխաներին գեղեցիկը, ներկայացնեն երեխաներին կախարդականը, ֆանտազիան, և օգնեն նրանց երևակայել, չէ որ և երազել, չէ որ աշխարհի բոլոր կարևոր հարցերը իրականացած երազանքներ են, սկսած Լեոնարդո դա Վինչի թռչող մեքենայից, մինչև Գալիլեո Գալիլեի վարկածը, որ աշխարհը պտտվում է արևի շուրջը, սրանք բոլորը հեքիաթներ էին, երազանքներ էին, որոնք վերջիվերջո դարձան իրականություն։ Եվ այն անձը, որ ապագայում ինձ քաջալերեց և համոզեց, որ ես իսկապես ձիրք ունեմ գրելու, իմ ամուսինն է և իմ մանկության ընկերը, Արմենը։ Կարծեմ մենք մի բան շատ բան ենք հաղթահարել անկախությունից հետո։ Եվ կարծում եմ ամենակարևոր բաներից մեկը, որ հաղթահարել ենք, որ հիմա վերջում մենք իրականում մեզանից յուրաքանչյուր մեր անհատ ազատ մարդ։ Դա մեծ տպավորություն թողեց, ինչպես որ հույները ասում էին հոգու և մարմնի ներդաշնակությունը, այստեղ կարող ենք ասել ձևի և բովանդակության իրական գեղեցկություն։ Գրական Սփյուռքում ինչու տեղ չի գտնում Տիկի Սարգսյանի գոնե մեկ հեքիաթ, այս պահին իմ կողմից ստիպված եմ հանձնարարել, որ 2017 թվականի Գրական Սփյուռքում, որ ամբողջ աշխարհից մենք հավաքում ենք ստեղծագործողների աշխատանքները և տպագրում ենք մեկ գրքի մեջ, անպայման տեղ գտնի մեկ լավագույն հեքիաթը, որը կուզեք ես չընտրել, իր նախընտրությամբ թող լինի 2017 թվականի մեջ, որպեսզի Նունիկ Սարգսյանի հեքիաթը տեղ գտնի Գրական Սփյուռքը ավելի գեղեցկանա։ Ես իհարկե գրել եմ նաև մեծերի համար, բայց մեր մեծերի կյանքը շատ դրամատիկ է, մեր ամեն մեկի կյանքը մի դրամա է և մեր շուրջ ինչ-որ կատարվում է, ինչ-որ մենք տեսնում ենք, տխուրը, չարը, բարին, ուրախը, համարյա Շեքսպիրյան պիեսը դառնում։